Ադրբեջանական իշխանությունները տանում են ֆաշիստական բնույթի ցայրահեղատելությամբ լծված քաղաքականություն, որն ամենօր կտանում է ահագնացող դրսևորումներ։ Հերթական զեկույցով արձանագրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Ադրբեջանը շարունակում է գեներացնել նոր ատելություն։ Ադրբեջանում բացված հայտի անընդունելի և դատապարտելի ծուցահանդես՝ Բուրակը հենց այդ նպատակներ հետապնդում, նկատում է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի Օքնական Տաթևիկ Մանուկյանը։ Նրա գնահատմամբ բոլոր ցույցը գոցումները վերահաստատում են Հայաստանի եւ Արցախի բնակցության նկատմամբ ադրբեջանական քաղաքականության ցեղասպանությունը։ Այս ֆայլը հատկապես դատապարտելի էր iPhone-ի վրա, որը ոչ ոք էստ Ադրբեջանը շահնակում է միջազգային պահանջների կոպիտ խախտումներով չվերադարձնել մեր ģերիներին։ Մարդու իրավունքների պաշտպանն այսօր պաշտոնական նամակով դիմել է ԵԱՀԿ Գործող նախագահին, Մինսկի խմբի համանախագահներին, Եվրախորհրդի եւ Մաքի մարդու իրավունքների հանձնակատարներին լրացուցիչ տվյալներ ներկայացնել վ Ադրբեջանից գերիների վերադարձի հերատապության մասին Պաշտպանը նշել է, որ հայ ռազմագերիների վերադարձն առհեստականորեն ձգձգվում զգ է իրավական գործընթացների բացահայտ չարաշահմամբ։ Ադրբեջանը նրանց ներկայացնում է որպես ահաբեկիչներ ու շարունակում անազատության մեջ պահել, խախտելով միջազգային իրավունքի նորմերը։ Միջազգային պահանջները հստակ են՝ իրավունք ունին երկիրը, նման ու կ վարվեն ռազմական գործողությունների դատարից հետո, αλλմիջոցը պետք է վերադարձնեն գերիներին։ Առանց որևէ ն հապայման ռազմական կոնֆլիկտը շարունակվում է ինչպես եղերը նոյեմբերինից առաջ այնտեղ հետո այդ ռահմար ադրբեջանական իշխանությունների մանիպուլատիվ դիպչորոշումները այստեղ միջազգային համընդհանրությունը պետք է հստակ ճշտնա։ Միջազգային իրավունքի մասնագետ Արար Ղազարյանը նկարտում է այս փաստերին միջազգային համընդհանրության արձագանքը սահմանափակվում է կողմերով ու հայտարարություններով բայց այդ արձագանքն առաջիկայում խստանալու է։ Արձագանքը գնալով ավելի խստանալու է որովհետև եթե մենք առաջնորդենք ՄԱԿի կառավարությանը այդ պերտուցնա արդեն վտանգեր են ներկայացնում սպառնալիք միջազգային անվտանգության Իսկ դա հիմք է, որովհետև Եվմակը եւ Մակիանթան պետությունները սկսեն հակազդել։ Լգայակոչելով խնդրահարույց փաստերի առատությունը, Հելսինկիյան քաղաքացիական ասամբլեայի Վանაძուի գրասենյակի իրավական վերլուծությունները եւ նախաձեռնությունների բաժնի համակարգող Մարիամ Անտոնյանը նկատում է, այս իրավիճակում խաղաղության հաշտության պայմանագրի կնքում ու երկու ժողովուրդների բարի դրացիական հարաբերությունները პარզապես հնարավոր չեն։ Իրականում այս պահին դրա համար որեւէ մինչ կը չկա, այսինքն փաստելու որ հնարավոր է երկու ժողովուրդների համատեղ գոյատևումը անթակարակը տասնամյակներ շարունակ ապացուցվել է, որ դա իրապես հնարավոր չէ։ Ամբուսմենի գրասենյակում նույնպես համոզված են խաղաղասիրության մասին կոչերը շղարշեն միջազգային հանրության համար։ Մենք չպետք է թույլ տանք, որ ոpisի մեզ քմրեսնեն ադրբեջանական կես խաղաղասիրությամբ եւ այդպեսի կոչերով եւ պարզապես շղարշեր, որը նախատեսված է միջազգային հանրության համար։ Միջազգային միսներին ուղարկած նամակում 옴բուցմենն ուշադրություն է հրավիրում նաև ռազմագերիների թվի վրա ընդգծելով հավաքագրված ապացույցները հաստատում են որ ադրբեջանում պահվող գերիների թիվն ավելի մեծ է քան հաստատել են ադրբեջանական իշխանությունները Կարեն Ղազարյան ռադիոլուր